Հայաստանում իշխանափոխությունից հետո, ինչպես սոցիալական, այնպես էլ տնտեսական վիճակը ոչ միայն չի բարելավում, այլև գնալով վատանում է։ Երկրում չկան ներդրումներ, չկա կառավարության խոստացած թռիչքաձև աճ։ Նիկոլ Փաշինյանի հետ հույսեր կապած քաղաքացիները արդեն իրենց խաբված են զգում և բողոքում են վարչապետի վարած կործանարար քաղաքականությունից։ Լրագրողների զրույցում Փաշինյանի դեմ է բողոքել Արագածուտնի մարզի երկրապահի երիտթևի ղեկավար Դավիթ Մկրտչյանը։ Պետության կառուցման, կայացման, զարգացման հետ ընդհանրապես կապ չունի, այսինքն Նիկոլ Փաշինյանին եմ ասում։ Բա բանակում տենց պետք է լինի։ Նա ոնց կարա բանակ ղեկավարի, որ իսկի բանակում չի ծառայել։ Նիկոլ Փաշինյանի ոչ հայրենասիրությունն եմ ես այսքան վաղ տեսել, ոչ էլ դուխը։ Որտեղ է Երևան։ Իսկ ինքդ իրան դրեց ինքնահավան գորոզ ինքը մի հատ ոչնչությունը։ Նշենք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո Հայաստանում ոչ միայն էական փոփոխություններ տեղի չեն ունեցել, նոր աշխատատեղեր չեն բացվել, ընդհակառակը եղածներն էլ մեկը մյուսի հետևից փակվում են։ Երկրում մի շարք գերատեսչություններ օպտիմալացվում են, ինչը նշանակում է, որ գործազրկությունը մեծանալու է։ 30% կրճատվել է նաև մարզպետարանների աշխատակազմը, ինչպես նաև կառավարության քաղաքականության արդյունքում մասնավոր սեկտորում ևս կրճատումներ են։ Երևան թդեի հերթական հարցում է անցկացրել Երևանի փողոցներում պարզելու, թե ինչի կհանգեցնեն այս օպտիմալացումները։ Այն, որ մարդիկ առանց գործ են մնում, շատ վատ է։ Առանց դա շատ մարդիկ առանց գործ են, դրանց բանակին էլ գումարվում է այդ մարդիկ, գումարվում են այդ մարդիկ, ասում են ինչ-որ բարձր մասնագիտական կրթություն ունեն և այլ են փողոցում չեն մնա, չեն անի, բայց չէ որ տեղերը պետք որ աշխատեն, մենակ բարձր կրթությունը չի։ Կառավարություն կա թող մտածեն, ինչ վերաբերում ես, իհարկե ցավալի է, բայց ուր գնան այդ մարդիկ, պետք է այն սամալյուտի նկարը կա տոնսալեն, գնան դուրս։ Դա արտագաղթի կբերի։ Բայց ի՞նչ պետք է անի։ Մի անգամից չեն կարող այդքան ժողովրդանեկցեն փողոցները, հետո աշխատատեղ ստեղծոնով այդքան աշխատատեղ չեն կարող մի անգամից ստեղծել, որ ժողովրդին տեղորեն աշխատանքի։ Լավ չի, այնը մենք ժողովրդը հույսով էր ավելի լավին, բայց որ փակվում է, դե գործազրկությունն է շատանում, բնական է։ Միգուցե ինչ որ ձևով բավարարեն, չգիտենք, դեռ դա իրանց գործն է, ազիզ ջան, մենք ինչ ասենք։ Ինչի դա կարող է բերի։ Կարող մարդիկ արտագաղթել։ Դե բնական ամեն ինչի է կբերի, գողության էլ, ուրիշ բանի էլ, կարտագաղթի էլ, ամեն ինչի, մարդիկ պետք է ապրեն ինչ-որ ձևով, թե չէ։ Պոպուլիստական մոտեցումներ է կատարվում և դրանց չգիտես ինչու փոխանակի հիմնական երկ գտնեն, ինչպես անեն, աշխատատեղեր բացեն և այլ ընկել են նրանց հետևից, ովքեր դեռ մի կերպ ինչ նվազագույն կոպեկների գնով տնից դուրս են գալի և կարողանում են Հայաստանում շարունակել ապրել։ Իսկ օրինակ ինչի դա կարող է բերի։ Դա պատա, արտագաղթ կգնա, որը մենք չգիտես ինչի ուզում ենք շատանանք, բայց կնվազենք ավելի, քան թե կշատանանք։ Ժողովրդի մոտ բեկում է գնում դեպի, ինչպես ասում ենք, վատ վիճակ։